էներգետիկայի ոլորտում մենք ունենք երկու հնարավոր զարգացման սցենար։ Առաջինը փորձել ընդհանրապես էներգակիրների գինը նվազեցնել երկրում, իսկ երկրորդը փորձել նվազեցնել ենթադրենք հոսանքի գինը։ Մենք ատոմակայան նոր կունենանք, եթե այն գնային առումով, սակագնային առումով լինի արդյունավետ։ Պատկերացրեք մի պահ, որ վաղը պարզվեց, որ ժամանակակից տեխնոլոգիաները հնարավորություն են ընձեռում ստանալ նույն քանակի ենթադրենք էներգիա, սակայն առանց ատոմակայանի։ Եվ ատոմակայանի պարագայում, որը այդ պահին առկա է շուկայում, մեր էներգիան շատ ավելի թանկ կլինի սպառողների համար։ Որ ճանապարհով մենք պետք է գնանք? Անշուշտ ժամանակակից տեխնոլոգիաների։ Մեկ անգամ եւս ուզում եմ նշել. Բացեք կառավարության որոշումը, որով մենք հաստատել ենք երկարաժամկետ ռազմավարությունը մեր էներգետիկայի, որտեղ հստակ նշված է, որ այն ենթակա է պարբերական վերանայման, եւ կտեսնենք, թե մենք ինչ ձևով ենք պատկերացնում զարգացումը եւ ինչի հիման վրա։ Մենք օգտագործում ենք մաթեմատիկական մոդել, բարդ մաթեմատիկական մոդել, որը աշխարհում ամենուր ընդունված է որպես լավագույն մոդելը, եւ այդ մոդելի հիման վրա, կանխատեսումների հիման վրա մենք կարողանում ենք գնահատել, թե որ ճանապարհն է առավել արդյունավետ Հայաստանի սպառողի համար։ Եթե մենք դնենք 1000 մեգավատանոց ատոմակայան, դա անիմաստ է Հայաստանի պարագայում, որովհետեւ էլեկտրաէներգիայի սակագինը էապես ավելի թանկ կլինի, քան թե եթե մենք դնենք 600 մեգավատանոց ատոմակայան։ Այժմ նոր տեխնոլոգիա առաջ եկել, իհայտ է եկել, որը հնարավորություն է ընձեռում կառուցել ատոմակայանը 50 մեգավատանոց բլոկերով, այսինքն կարելի է ունենալ 50, 100, 150 եւ այլն։ Փոխում է դա գնահատումը, իհարկե փոխում է, այսինքն մենք դրա արդյունքում կարող է պատահի գնանք լրիվ այլ ճանապարհով, ստեղծենք շատ ավելի փոքր հզորության ատոմակայան։